Ladies and gentlemen, we back with another one. DJ Art, man. Vartan Orumyan. Let's get this party started. Shout out to Mr. Smokes. 1, 2, 3, let's go. Այստեղը մեծ փոքրով հավաքված, ասում խոսում խմում ենք իրար կենաց, մենք միասին ես ինչ լավ կեպ ենք անում, այո, բաժին հասած այսօր էլն ենք վայելում, գո, գո, մենք միասին ես ինչ լավ կեպ ենք անում, բաժին հասած այսօր էլն ենք վայելում. Կմանա, լավ են կանում, աշխարը մեզ չի մանա, կեպանողի կեպ չի պակսի հարազատ, լիս բաժակը նրան գինով անարատ, կեպ են կանում, կյանքում ես կմանա, լավ են կանում, աշխարը մեզ չի մանա, կեպանողի կեպ չի պակսի հարազատ, լիս բաժակը նրան գինով անարատ. Նրան գինով անարատ, կեպ են կանում, կյանքում ես կմանա,